հարցադրել է հայտարարել է F12-ից, այո, որովհետև դատաիրավական համակարգը ռոլերովին չի գործում, անհիմն մեղադրանքներ առաջադրելով տղայիս Աշոտ Արուշանյանին, դատապարտերեն Արաչիատյանով 5 տարի 6 ամիս ժամկետով։ Այնուհետև վերաքննիչ դատարանը բեկանել է գործը, արձանագրելով, որ Արաչիատյանի դատարանը թույլատրել է քրեադատավորական օրենքի կոպիտ խախտումներ, որի արդյունքում ճիշտ դատական ակտ չի կայացվել, և ուղարկել Արաչիատյան նոր կազմով նոր քննության։ Նոր հույսով գնացինք Արաչիատյան, որ արդեն պետք է արդեն վերաքննիչը բեկանված, պետք է նորից քննություն կատարվեր և արդարացվեր։ Միակ ցուցմունքը տղայիս դեմ, որ տրվել էր Արտաշես Կարեսյանի կողմից, դատարանի կողմից ճանաչվեց անթույլատրելի ապացույց և այլևս չէր կարող դնել տղայիս մեղադրանքային հիմքում։ Եվ պետք է արդեն մեր փաստաբանը միջնորդություն արեց խափաման միջոցով փոխելու համար, երկար ժամանակ խորհրդակցական սենյակում դատարանը Մեսրոպ Մակյանը որոշում կայացրեց մերժել, որը հիմք է տալիս մեզ, որ նրա վրա եղել են ճնշումներ, և միշտ են եղել ճնշումներ դատարանների վրա, և դա մեզ հիմք տվեց, որ ճնշումների, ի վերջո ճնշումների ներքո դատարանը ոչ օբյեկտիվ վճիր կայացրեց, այսինքն միակ ցուցմունքը և առերեսումը ճանաչելով անթույլատրելի ապացույց, որ այլևս չի կարադրվի Աշոտ Արուշանյանի մեղադրանքի հիմքում, այնուամենայնիվ արժանահավատ վարկածի հիմա վրա, որը գոյություն չունի դատաիրավական համակարգում որևէ մեկին դատապարտել վարկածի հիման վրա, դրանով մենք ոչ մեկս, մեր հայ ազգը ոչ մեկս ապահովագրված չենք, որ ցանկացած մարդու 1 տարի առաջ հանցագործության կատարելու մեջ վարկածի հիման կարող են բոլորին դատապարտել։ Այստեղ ինչ ժամկետով եք պատրաստվում։ Մենք անժամկետ ենք հացադուլ, միջև արդարացի վճիր կայացվելը, գործը հիմա քնվում է վերաքննիչ դատարանում, սկզբնական ժամանակաշրջանում օբյեկտիվ քննություն էր կատարվում, միջնորդություն կատարեցին մեր պաշտպանը, որ քննիչ Մուշեղ Ալեքսանյանը, որը այս անօրինականության հիմնական մեղավորն է, այս անօրինականությունների, որը Արտաշես Գալստյանի նկատմամբ եղել է խոշտանգումներ, ֆիզիկական բռնություններ, տղամարդկային արժանապատվությունը անգամ կատարվել, տասնյակ ցուցմունքներ կան, որ Արտաշես Գալստյանը մեկ բերդում եղել է ճնշված, հոգեպես ճնշված վիճակում, 3 անգամ ինքնասպանության փորձ է կատարել, և մեկ օրվա մեջ բերել Աշոտ Արուշանյանին, որը նրանց մեջ ոչ ոքի առնչություն չի եղել, կարող են 1-2 անգամ հանդիպած եղնել, տվել են Աշոտ Արուշանյանի անունը, և մեկ օրվա մեջ նրան կալանքից ազատել են, որից 3-4 օր հետո ինքնասպան է եղել իր հոր հետ միասին, անհասկանալի հանգամանքներով։ Նախագահ հետ կոնկրետ ինչ եք պահանջում։ Նախագահից կոնկրետ պահանջում ենք, որ նախագահի խիստ հանձնարարականը, որովհետև այս ամենը ըստ մեզ կատարվում է նրա թիկունքում, նախագահը տեղյակ չի, որ դատաիրավական համակարգում այսպիսի անօրինականություններ են տիրում, բացարձակապես չունենալով ոչ մի ապացույց, ոչ մի ինֆորմացիա, թեկուզ ոչ մի հիմք չունենալով, մեր վարկածի վրա դատապարտված է մեր հանրապետության լավագույն ուսանողներից մեկը։ Իսկ մինչ այս ընթացքում ձեզ որևէ մեկը նախագահականից մոտեցել է։ Ոչ, այս արդեն երրորդ օրն է մենք նստած ենք հացադուլ, ոչ նախագահականից, ոչ ազգային ժողովից, մենք նամակներ ենք հանձնել անգամ բոլոր ֆրակցիաներին, ոչ առողջապահությունից, չեն մտածում, ասում են, այս մարդիկ նստած են, ոնց որ մենք այս երկրի քաղաքացի չենք։